Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, սակայն Նիկոլը միանձնյա կառավարմամբ և կարգադրությամբ Հայաստանը վերածել է ոստիկանապետության, որպիսի կանխի իրական հեղափոխությունը, որպիսի ահու սարսափի մթնոլորտ տարածելով թույլ չտա ժողովուրդը դուրս գա փողոց. Նիկոլ, կտրվել ես գետնից, կտրվել ես իրականությունից, երբ դու քաղաքի փողոցներում հեծանիվով գնում էիր, քեզ թվում էր, թե ժողովուրդը քո կողմից է, դու քեզ երևակայում էիր, հիմա փորձիր դուրս գալ փողոց, հիմա դուրս փարի փողոց, եթե ես թե ժողովուրդը ինչպիսի ատելություն ունի քո նկատմամբ, դու կհանդիպես բոլոր արցախցիների ատելությանը, դու կհանդիպես այն 5000 նահատակների ծնողներին, ովքեր ատում են քեզ, կտրվել ես իրականությունից, կտրվել ես գետից, դուրս արի երևակայությունիցդ, դու ինչպես ոչնչություն կայիր, այժմ էլ ոչնչություն ես, դու ես պատասխանատուն և մեղավորը, այո, պատասխանատուն ու մեղավոր ես 44 օրյա պայմանավորված պատերազմի, պատասխանատուն ու մեղավորն ես Արցախի հայաթափման, պատասխանատուն ու մեղավորն ես 44 օրյա պատերազմից հետո զոհված նահատակների համար, պատասխանատուն ես նրան, որ քո պատճառով Հայաստանը լքում են մարդիկ, դու հանցագործ ես, դու դավաճան ես և քո տեղը պատմության աղբանոցում է, քո օրերը հաշված են, եթե քեզ թվում է, թե ժողովրդի սերն ես վայելում, ապա չարաչար սխալվում ես, խոսում ես ժողովրդավարության մասին, ինչ են անում ոստիկանները, երբ փորձում է մի մարդ դուրս գալ ու քո դեմ բան խոսել, խոսում ես ժողովրդավարության մասին, երբ որ կառավարության քո անդամը, կառավարության ղեկավարը կարողանում է կանգնել փողոցում և իր վրա թքող մարդու ահաբեկել, դու ժողովրդավար չես, դու դավաճան ես, դու հանցագործ ես և դու պատասխան ես տալու, մենք դուրս ենք եկել պայքարի ու իմացիր, քո կարգադրությամբ երբեք չես կարողանալու մեզ ընդգծես, չես կարողանալու մեր դիմադրությունը կոտրես, իմացիր, ժողովուրդը ատում է քեզ, ժողովուրդը զզվում է քեզանից, օրերդ հաշված են, ինքնակամ հեռացիր, եթե չես հեռանում, բարոյազուրկ ու անարժանապատիվ ես, հեռացնելու ենք միևնույն է քեզ, ավելի լավ է մի փոքր արժանապատվություն ունեցիր, ուղղակի խղճա քո ժողովրդին ու հեռացիր, միևնույն է հեռացնելու ենք քեզ, դավաճան։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։